Ղանդիլյան, կուզեի անդրադառնայիք Նիկոլ Փաշինյանի այսօրվա հայտարարությանը, այդ դրոշի վառելու հետ կապված ձեր կարծիքը ասեք, ինչու արձագանքեց դրան վարչապետը, ինչպես եք վերաբերվում այդ փաստին։ Նախ ավելի լավ կլիներ դատապարտել Ադրբեջանի կողմից հայկական տան վրա կրակոցները, ինչը չի իրականացնում, եւ այդ վարքագիծը հետեւաբար հնարավորություն է տալիս նոր նման սադրանքներ իրականացնելու։ Այս մարդիկ, իսկ իրենք վաղուց արդեն դադարել են ներկայացնել հայ ժողովուրդը, ուղղակի տառապում են Ստոկհոլմյան սինդրոմով, երբ որ զոհի կարգավիճակ ունենալով հանդերձ այս պարագայում, մենք խոսում ենք հայոց ցեղասպանության մասին եւ հայ զոհերի մասին, նրանք հարցականներ ունեն, թե ինչու է դա տեղի ունեցել, նրանք հարցեր ունեն, եւ նման վարքագծով մարդը եւ խմբակը բնականաբար պիտի նման հայտարարություններ անի։ Դրոշների այրումը, այո, ինքը որպես այդպիսին ցանկալի երևույթ չէ, բայց մենք չենք հասկանում ինչի մասին է խոսքը։ Մենք գիտենք, չէ, որ տեղի ունեցել ցեղասպանություն, դա արել է մի երկիր պետություն, որը մինչ այսօր չի ճանաչել, չի ընդունում եւ չի դատապարտել։ Եւ դա ակցիա է, որ մարդիկ իրականացնում են որպես բողոք այդ ամենի անարդարության հանդեպ։ Այսինքն կարծում եք Նիկոլ Փաշինյանը պետք է սրան չարձագանքեր եւ ուրիշ, այսինքն ձեր նշած այդ սահմանային լարվածությունների Բնականաբար, նա պիտի խոսի այն ամենից, ինչը ընդունելի չեք համարում, բայց կարծում եք իր արձագանքելունը չէր, ես ճիշտ հասկացա։ Այո, որովհետեւ կրկնում եմ, խոսում ենք մի երկրի մասին, ով տարիներ շարունակ չի ընդունել, այսօր էլ չի ընդունում, եւ ինքն էլ Նիկոլ Փաշինյանը իր հերթին սպասարկում է այդ օրակարգը հարցեր տալով։ Հետեւաբար իրենից դա լսելը զարմանալի չէ, այն որ նա դրա փոխարեն պիտի խոսի ադրբեջանական ագրեսիայի մասին եւ Արցախում էթնիկ զտման մասին, որը նաեւ հայոց ցեղասպանություն չճանաչելու հետևանք է, դա թողած նա խոսում է ակցիայի մասին, որ իրականացրել են քաղաքացիներ։ Այո, ինքը նորմալ չէ եւ ցավալի է, որ դեռ մեզանում այդ իրավիճակն է, որ մենք ցասումն այդպես ենք արտահայտում, բայց կրկնում դա բողոքի ակցիա է եւ մարդիկ արտահայտում են իրենց դիրքորոշումը նաեւ այդ ճանապարհին։ Իսկ մի հարց էլ այս թեմայով։ Իսկ դուք ինչ եք կարծում, ինչու արձագանքեց, ինչու է այսպես զայրացրեց եւ որոշեց արձագանքել այդ։ Ասում եմ, նրանց համար սա արդեն Ստոկհոլմյան սինդրոմի է վերածվել։ Նրանք փոխարենը արդեն սկսել են հավանել իրենց նկատմամբ ագրեսիա կիրառողին, Թուրքիային եւ Ադրբեջանին։ Գիտեք, մեկ բան է ունենալ բարիդրացիական հարաբերություններ, բանակցել, քննարկումներ ունենալ, մեկ այլ բան է նվաստանալ եւ փորձել ցույց տալ, որ բաներ, որոնք տեղի ունեցել, տեղի չեն ունեցել, զուտ նրա համար, որ բարեհաճ լինես այդ ագրեսորի հանդեպ։ Դա նորմալ վարքագիծ չէ, անարժանապատիվ է ու հենց այդ պատճառով է ձախողվում նաև խաղաղության օրակարգը։ Այսինքն սա նաև հաճոյանալու միտում ուներ։ Այո, եւ նրանք դա անում են պարբերաբար, նրանք տարբեր տեքստեր հենց միտված են դրան։ Իր ուղերձում Փաշինյանը ասաց, որ սահմանազատված եւ սահմանագծված Հայաստանի Հանրապետության տարածքներով մենք պիտի վերապրենք հայոց մեծ եղեռնը, սա է մեր ընտրած ճանապարհը, ինչ կասեք ես։ Նախ Փաշինյանը չէ, որ պիտի ուղենիշ դնի հայ ժողովրդի համար, կրկնում եմ, նա վաղուց արդեն չի արտահայտում հայ ժողովրդի հավաքական ինքնությունը։ Նա վաղուց արդեն կապ չունի հայ ժողովրդի հետ։ Ինչ վերաբերում է սահմանազատման, սահմանագծման գործընթացին, որտեղ է այդ գործընթացը, երբ ավարտվեց, երբ որ իրենք տվեցին 4 հայկական գյուղերը ու այդտեղ ավարտվեց։ Ինչու Տավուշում, որովհետև ամենաբարենպաստ դիրքերը ունեինք Տավուշում։ Այդ որ հիմարը չի հասկանում այդքան բան։ Հետևաբար գործընթացը նորից եմ կրկնում, պիտի գնա, բայց պիտի լինի այնպես, որ դա շարունակվի, օրինակ։ Շարունակվում է արդյոք, Ջերմուկից դուրս են եկել ադրբեջանական զորքերը, Հայաստանի սուվերեն տարածքից այդ սահմանազատման արդյունքում դուրս են եկել։ Հպարտության պատ են դրել։ Ճաքած իրենց հպարտության պատ նկատել եմ։ Ճաքած պատի մոտ իրենց ամենաապահով տեղն է լինելու այսօր։ Տիկին Թանդիլյան, Նիկոլ Փաշինյանի այսօրվա ուղերձում մեկ անգամ կիրառված էր հայոց ցեղասպանություն ձևակերպումը, մեկ անգամ ցեղասպանություն եւ 4 անգամ մեծ եղեռն։ Հայ ժողովուրդը, օրինակ, երբ Ամերիկայի նախագահը պետք է խոսեր, անհամբեր սպասում էր հայոց ցեղասպանություն է կիրառվելու, թե մեծ եղեռն։ Հիմա մենք տեսնում ենք, որ Հայաստանի ղեկավարը հայոց ցեղասպանություն ձևակերպումը ապրիլ 24-յան ուղերձում ընդամենը մեկ անգամ է օգտագործում։ Սա ինչպես եք մեկնաբանում։ Իսկ այդ ինչ հայտարարություն է, որ Նիկոլ Փաշինյանը չի ձևախեղել 18 թվականից ի վեր։ 7 տարի է, նրանք ամեն տարի մի բան են ասում, այլ բան են ասում, մի տեքստ են օգտագործում։ օգտագործում, հետո ճիշտ հակառակը, եւ այս չակերտավոր նախանձելի անհետեւողական վարքագիծը միայն մեկ բանի մասին է՝ պահել իշխանական աթոռը։ Ինչ տեքստ պետք է կարտաբերեն, որ պայմաններում ինչ պետք է կասեն, կարեւորը իշխանական աթոռը պահելն է։ Նրանք զավթել են իշխանությունը Հայաստանում արդեն տարիներ եւ իրենց վարքագծով փորձում են զուտ պահպանել իրենց կենսաբանական գոյությունը իշխանության աթոռին նստած։ ՔՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը ընդդիմադիրներին ասաց՝ մոտ չգաք ցեղասպանության թեմային, չփորձեք դիվիդենտներ շահել այս թեմայի հետ կապված։ Դուք այս սպառնալիքը ո՞նց եք ընդունում։ Ես նման ստրկամիտ վարքագծով անձանց անգամ չեմ մեկնաբանում, ազատեք ինձ այդ տանջանքից նրանց արտահայտությունները մեկնաբանել։ Տիկին Թանդիկյան, մեկ այլ թեմայում եմ ուզում անդրադառնանք, շարունակում է, այսպես ասած, խայտառակ դատավարությունը Ռուբեն Վարդանյանի։ Այդ առումով ինչ նորություն կարող եք ասել, այսինքն կա օրինակ հնարավորություն գոնե պայքարելու այդ դատին ներկա լինելու միջազգային իրավաբաններ կամ մարդիկ, որոնք կարողանան գնալ։ Նախ ուզում եմ նաև խոսեմ Դավիթ Բաբայանի վերջի հայտարարության մասին, ինչ համատեքստում, որ նա խոսում է, թե ինչպես են խեղաթյուրում իրենց խոսքերը, որովհետև բոլորս հասկանում ենք, որ դա փակ դատավարությունն է, ադրբեջանական պետական լրատվամիջոցն են բացառապես դա լուսաբանում, եթե կարելի այդպես կոչել, եւ վերագրում յուրաքանչյուրին, ով ինչ ուզում է։ Եւ հենց դա է նաև Ռուբեն Վարդանյանի պայքարներից մեկը եւ միտված դրան, որ որևէ միջազգային կառույց մասնակցություն ունենա, միջազգային լրատվամիջոց մասնակցություն ունենա, եթե Ադրբեջանը վստահ է, որ ինքը արդար դատավարություն է անում։ Իսկ Ադրբեջանը բնականաբար վստահ չէ եւ յուրաքանչյուր նրանց թողած տեղեկատվություն դատավարության մասին խոսվում է, թե բաց դատավարության ընթացքում։ Բոլորս գիտենք, որ դա փակ է, եւ ես նաեւ կուզեմ մեր հարգարժան լրատվամիջոցները դիմեն իրենց գործընկեր միջազգային լրատվամիջոցներին ու խնդրեն նրանց մասնակցել այդ չակերտավոր բաց դատավարությանը, ապացուցելու աշխարհին, որ ստախոս է ալիևյան ռեժիմը, որ դատավարությունը փակ է եւ որ հայ մարդիկ այնտեղ դատապարտվում են հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքի համար պայքարած լինելու պատճառով։ Ինչ վերաբերում է Ռուբեն Վարդանյանի դատավարությանը եւ այնտեղի տրված ցուցմունքներին, դուք լսում եք անհեթեթություն։ Ականները պայթել են Ռուբեն Վարդանի տեղադրած ականներից են պայթել։ Ուզում եմ հասկանալ, այդ անուն ազգանունն էր գրած այդ ականները, ոնց են որոշել ում տեղադրածն է այդ այն դեպքում, երբ Ռուբեն Վարդանյանը երբեք ու որևէ ձևաչափով առնչություն չի ունեցել ռազմական գործողություններին։ Հարգանք բոլոր նրանց, ովքեր ունեցել են առնչություն, բայց Ռուբեն Վարդանյանը առնվազն այն մարդն է, որ անգամ 3 ամիս այդտեղ գործունեություն ծավալելուց զուտ մարդակենտրոն ոլորտներ է վերահսկել՝ սոցիալական, առողջապահական, կրթական եւ այլն, այսինքն որևէ աղերս նա ուղղակի չէր կարող ունենալ։ Սա է դատավարական ֆարսը, որ աշխարհը պիտի տեսնի, իսկ մենք մի պահանջ պիտի ունենանք աշխարհից ու Ադրբեջանից ու բոլորից՝ հայ գերիներին վերադարձնել, ազատ արձակել ու վերադարձնել Հայաստան։ Իշխանության գործողությունները այս հարցի հետ կապված ինչպես է գնահատում։ Իրենք ասում են, մենք լուռ ենք գործում եւ սա այն թեման չէ, որ պետք է անընդհատ շահարկման առարկա դարձնել։ Դուք երևի ուզում էիք ասել անգործությունը։ Լուռ գործել, այս պարագայում լուռ չեն գործում, վստահ կարող եմ ասել, որ սա անգործություն է, այդ մասին տարբեր ինստանցիաներ են խոսել, այդ թվում նաև փաստաբանական խումբը, մեր գերիների պաշտպանների խումբը, միջազգային հանրությունը, անգամ Շվեյցարիան հայտարարել է, որ եթե մեզ դիմեն միջնորդության, մենք դա կիրականացնենք, հասկանալով հանդերձ, որ մենք դիվանագիտական հարաբերություններ չունենք Ադրբեջանի հետ, հետևաբար այո, չեզոք երկրին դիմել հյուպատոսական ծառայություն մատուցելու համար այդ երկրում կարելի էր ու պետք էր։ Որտեղ է հատուկ բանագնացը գերիների բանակցության հարցով։ Չենք տեսնում խաղաղության օրակարգի մեջ, որ որևէ կերպ այդ մասին նշում չկա։ Դա այն պարագայում, երբ որ խոսում ենք խաղաղության մասին, նշանակում է փոխադարձ պիտի հայորդիներ եւ եթե Հայաստանում կան ադրբեջանցիներ պահող, իսկ իրենք չկան, ազատ արձակվեն։ Եւ հետեւաբար դա պիտի լիներ պայման սկիզբ խաղաղության բանակցության։ Եթե դա նույնիսկ իրենց օրակարգին մոտ լիներ, ապա այդ մասին կլսեինք, կիմանայինք։ Կրկնում եմ, չեն ուզում հրապարակային, 23 ընտանիք կա, որ այս պահին առնվազն 23 որդիներ ունեն այնտեղ գերեվարված, թող իրենց հետ խոսեն։ Այդ ընտանիքներին կետ առ կետ ներկայացնեն ամեն օր ինչ են անում։ Մի անգամ հանդիպել են որևէ մեկի հետ։ Ինչ նշանակում լուռ։ Կարող է այդ ընտանիքները շահագրգիռ չեն, որ իրենց որդիները վերադառնան, կպահպանեն կոնֆիդենցիալությունն ու լռությունը, բայց իրենք ոչ միայն ոչինչ չեն անում, իրենք, կրկնում եմ, շահառուն են այս վիճակին, նրանք վախ ունեն, որ հայրենիք սիրող, հայկականություն սիրող մարդիկ հանկարծ վերադառնան Հայաստան։ Ռուբեն Վարդանյանն ասում էր, որ այս ամեն ինչը հենց Հայաստանի դեմ է արվում եւ պետք է դա հասկանալ, որ հարցը ոչ թե միայն ես եմ, այլ Հայաստանի հարցն է այստեղ։ Այս գիտակցումը գոնե իշխանության մեջ չի դրդում ավելի ինտենսիվ։ Գիտեք, միայն ուղեղով տկարամիտ ու կույրերը չեն տեսնում, որ սա Հայաստանի Հանրապետության դեմ դատավարություն է, սա ընդհանրապես այդ մարդկանց մասին չէ։ Հայաստանի Հանրապետության դեմ գործեր են կարվում եւ ապացուցվում, որ Հայաստանի Հանրապետությունը եղել է հակամարտության կողմ, օկուպացրել է չակերտավոր Ադրբեջանի տարածքները եւ ագրեսոր երկիր։ Դրա հետևանքը գիտեք ո՞րն է։ Կապիտուլյացիան վերջնական մեզ զրկելու ինքնապաշտպանական մեր իրավունքից ու նմանատիպ այլ դրույթներ կիրառվում են ագրեսոր երկրների հանդեպ։ Ադրբեջանը հիմա քայլ առ քայլ հասնում է այդ նպատակին։ Այդ ինչ են դրել իրենց մտքում, որ չեն իրականացրել։ Եթե մենք դա դեռ չենք տեսնում, այդ դրա մասին էր խոսում Ռուբեն Վարդանյանը, նա արժանապատվորեն կրում է այդ տանջանքը, ինչ մեզ բոլորիս սպառնում է։ Բայց եթե մենք դա չենք տեսնում, որ սա մի հոգու մասին չէ, այն 23 հոգու մասին չէ ընդհանրապես, այն Արցախում ապրող 120, 150 հազար արցախցիների մասին չէ, ովքեր էթնիկ զտման են ենթարկվել, եկել Հայաստան, ոչ, սա հայ ժողովրդի, մասնավորապես Հայաստանի Հանրապետության դեմ դատավարությունը եւ վաղը բոլորս, մեր սերունդները պատասխան ենք տալու այս դատավարության իրականացման հետևանքով մեր նկատմամբ այլ ինստանցիաներում եւ այլ վարքագծի դրսևորման հետևանքով։ Հետևաբար, եթե մենք չսթափվենք, խելքներս գլուխներս չհավաքենք, մենք ծանր օրեր են մեզ սպասվում հետագայում։ Տիկին Թանդիլյան, եւ անդրադառնալով կրկին ցեղասպանության թեմային, երբ կարդում ենք Նիկոլ Փաշինյանի ուղերձները տարբեր տարիներին, ակնհայտ տարբերություն ենք տեսնում շեշտադրումների, օրինակ, երբ որ 20 թվականին ուղիղ ասում էր, որ Թուրքիան չի զղջում, ներողություն չի խնդրում, հիմա մենք լրիվ այլ կոնտեքստ ենք տեսնում, հա, չկա ընդհանրապես պահանջ Թուրքիային, սա ըստ ձեզ ինչով է պայմանավորված։ Անգամ պատերազմից հետո 21 թվականին, երբ որ ՔՊ խմբակը մասնակցում էր ընտրությունների, իրենց ծրագրում դեռևս խոսվում էր Արցախի ինքնորոշման իրավունքի մասին եւ Արցախի պաշտպանության, տարածքների ազատագրման։ Ոչինչ չէր փոխվել դրանից հետո։ Պատերազմից հետո ենք խոսում, չեմ ասում դրանից առաջ արած հայտարարությունների մասին։ Նրանք օր առ օր նահանջում են, նվաստանում են, հետ են քաշում հայկական պահանջատիրությունը, դրանով հնարավորություն տալով ագրեսիայի շարունակության։ Սա դրա մասին է եւ նորից եմ ուզում ասել, նա ամեն բառ, ինչ բառի կարիք կա, պատրաստ է օգտագործել։ Դրա համար ընդհանրապես բառերը նշանակություն չունեն։ Խոսքը, խոստումը նշանակություն չունի։ Դա անհնարին է նրան այլևս հետևել եւ ամոթ չզգալ, որ այդ անձը աշխարհում ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Եթե դեռ չենք ամաչում այդ փաստից, ուրեմն մենք լրիվ կորցրել ենք մեր ինքնասիրությունն, արժանապատվության զգացումը։ Ես եմ շնորհակալ։